Բարև ձեզ, ես Յավրումյան Անին եմ։ Այսօր գնացել էինք ճամփորդության դասարանիս հետ Կոմիտասի թանգարան։ Հիմա կպատմեմ ձեզ, ինչ էինք տեսել այնտեղ։ Այնտեղ տեսել էինք շատ նկարներ, տեսել էինք գորգ հայկական։ Ո՞ւմ նկարներն են եղել, Ան ջան։ Այնտեղ Կոմիտասի նկարներն էին։ Կոմիտասը նկարիչ է եղել։ Բա ո՞վ է եղել։ Կոմիտասը կոմպոզիտոր էր, ուսուցիչ էր երգի։ Իսկ նկարները միայն Կոմիտասին են եղել։ Նկարները նրանն էին և Մարտիրոս Սարյանի նկարները։ Իրանք ծանոթ են եղել։ Նրանք ընկերներ էին։ Կոմիտասը եղել է հայրենասեր և շատ ցավոտ է տարել մեր ազգի կոտորությունը։ Երբ մենք դուրս էինք գալիս թանգարանից, տեսանք սկյուռիկ։ Ցտեսություն։